Haide șaunac, șapat kirakineres, cam hajach aravotneres, shushi aitselelis, shushi tsutsanaki mod kangnats kangdelis, inchpes aisor kangnats em ais gusha gusharzani mod, yerpek mtkovs cher antsni, vor mi or ktesnem aderbejanakan mamulov taratsvogh tesanyut, vortegh tanki dimats tvats, ait tsutsanaka Որի մոտով անցնելիս յուրաքանչյուր հայ հպարտության զգացում էր ունենում, կտապալենք գետնին եւ այդ ցուցանակի հետ գետնին կտապալեն մեր ազգային արժանապատվությունը, մեր ազգային ինքնասիրությունը, բայց ամեն ինչ կորած չէ, քանի կան պայքարողներ։ Մենք թեկուզ քիչ, բայց մենք պետք է որոշում կայացնենք, որ մենք ունենալու ենք հայրենիք եւ գնալու ենք այդ հայրենիքը ստեղծելու, վերստեղծելու հետևից, ոչ մի անգամ պատմության մեջ ամբողջ ազգով չեն ստեղծել հայրենիք, եղել են անհատներ, եղել են խմբեր, եղել են մի քանի հոգի, որոնք ազգի համար ստեղծել են հայրենիք, որոնք պահել են ազգի արժանապատվությունը, ինքնությունը, ի՞նչն է խանգարում, որ այսօր մենք չանենք դա, պահենք Արցախը, պահենք Հայաստանը, պահենք Արցախը, պահենք Հայաստանը։ Եվ եթե չենք ուզում մի օր մամուլով տեղեկանանք հյուսիսային պողոտայի զոհերի մասին, օպերայի զոհերի մասին, հրապարակի մայրոտի մոտի զոհերի եւ ժամի մոտի զոհերի մասին, վերնիսաժում հերոսաբար նահատակների մասին, մենք այսօր պետք է թշնամուն լրացնենք Սոթքում, Ջերմուկում, Արտենիսում, Գորիսում, որովհետև զիջել թշնամուն մեկ գյուղ նշանակում է ճանապարհ հարթել թշնամու համար դեպի հյուսիսային պողոտա, դեպի հրապարակ։ Այո, պահենք Արցախը, պահենք Հայաստանը, պահենք Արցախը, պահենք Հայաստանը։ Ինչու ենք ասում, որ Արցախը պետք է պահել։ Արցախը սոսկ հողատարածք չէ, սիրելի հայրենակիցներ, Արցախը մեր ինքնության, մեր պատմական հետքի, պատմական հիշողության կարևորագույն առանցքն է։ Եվ եթե մենք զիջենք Արցախը, մենք կկորցնենք ամեն ինչ, մեր ինքնությունը, չէ՞ որ թշնամին չի հարձակվել միայն մեր տարածքների, մեր գյուղերի, մեր հողերի վրա, թշնամին հարձակվել է մեր ինքնության վրա, հողերի կորուստը, տարածքների կորուստը ինչ որ առումով ետ բերելի է, եթե կա ինքնության զգացողություն, որովհետև համախմբվելով ինքնության շուրջ մենք կկարողանանք հետ բերել այն, ինչը պատմականորեն մեզ է պատկանում, բայց եթե մենք կորցնենք մեր ինքնությունը, ամեն ինչ կորած է, չի լինի որևէ մերան, որ մենք կարող ենք համախմբվել դրա շուրջ և վերադարձնել այն, ինչ որ մեզ է պատկանում։ Հետևաբար պահենք Արցախը, պահենք Հայաստանը, պահենք Արցախը, պահենք Հայաստանը։ Պահելով Արցախը, մենք պահելու ենք Վայոց ձորը, Սյունիքը, Գեղարքունիքը, Տավուշը, Լորին եւ անգամ Կոտայքը, որը թվում է, թե թշնամուց բավականին հեռավորության վրա է գտնվում, բայց փորձը ցույց է տալիս, որ Հայաստանի կենտրոնը կարող է մի օր դառնալ առաջնագիծ։ Սոտքը, Ջերմուկը, որ կենտրոն էին, այսօր առաջնագիծ են։ Ինչն է խանգարում, որ Կոտայքը մի օր դառնա, չդառնա առաջնագիծ։ Բայց այդ խանգարողը կա, ո՞վ է այդ խանգարողը, մենք, հայ ազգը, պահենք Արցախը, պահենք Հայաստանը, պահենք Արցախը, պահենք Հայաստանը։